Sure. Ora simptom vara meka konkret ko visa dere. Bought it? Der Tank. Oh, Pissas, der! Ura! Ura! Im Motorik Chop hat er. Enna! Passi! Eiste Making Tessa! War nichts ändern! Belurit! Was wird das denn? Eit, Eirko! Der! Wieder weiß Sartin! Aber es ist ja schon längst der Joggel, ist ja? Aha, wisst. Քես Դանիայի մեջ ա։ Որ։ Այ էս աչի թրա։ Վերջ։ Ե դե ախպեր։ Էնա տղը քենա։ Մենա Դանիայի մեջ ա, մենա։ Շենքի մեջ ա, նայ, վերև։ Տուֆտեն, արա զոնայ սունկա ունի՞ ես մնացես յոբնի։ Ընկավ ժոգին հորս արավ Զոնայից մերը ես Ընկավ Ահա զոնից մերը լավ Սպասեք Կանի Ասա խթում էլ Ուսի միշկա Արա է զոնեն կային էլ էր ախ Չյաժ արա լախանու տեղա Ստված զոն են գալու է ասի իշտեմ ներք եմ Մի գնա, մի գնա այդ կոմ Մեն լավակ եմ Հախպերս մի գնա Մեկին խպել եմ կողիցս մարդ կար Հակպեն նրան խպել եմ Հասկաց հախպեն մի վարկյան